Բարեւ եկող եթերում բանավեճն եմ։ Հունվարի 19-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Հայաստանը նոր ճակատագրության գариք ունի։ Մենք պետք է ունենանք ճակատագրություն, որը հայաստանի հանրապետությունը ավելի մրցունակ եւ ավելի կենսունակ է դառնում աշխարհակաղակական եւ ռեգիոնալ նոր պայմաններում ասաց Նիկոլ Փաշինյանը։ Պետք է հայաստանի նոր ճակատագրություն թե ոչ։ Այս թեմայի շուրջ այսօր կանավիճան Ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արծրիկ Մինասյանը եւ Ազգային ժողովի Քաղաքացիական պայմանագիր խ սահմանակայանի պատերազմից հետո ձեր իշխանությունը արդեն նախաձեռնել էր սահմանադրական փոփոխություններ։ Այդ ինչ ռեգիոնալ եւ աշխարհակահաղաղական նոր պայմաններ առաջացան, որ այժմ ցանկություն կա կամ որոշում կա նոր սահմանադրություն ուննելու ոչ թե սահմանադրական փոփոխություններ, խնդրում։ Նախ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ կարծəs այդ հարցին պատասխանել, որ խոսքը նոր եթե կարա չակերտների վերցնել համանդրության մասին, որովհետև իրավական տեխնիկայի արման, արմուրի չեմ ուզում խորանա դա գլինի նոր թե փոփոխություններով կամ նոր խմբագրությունով, բայց հոսքը հենց տարի եւ ոքու մասին է համանդրության, որը մեր պետությունը կտանի այս իհարկե բոլորի համարել գախնիկ չի, թե մենք ինչ աշխարհում ենք ապրում, 20 թվականից սկսված կամ միգուցե ավելի շուտ սկսված փոփոխություններով լի Ես, թե տարածաշրջանային պատերազմները, որոնք կարծոթ է դեռ չանել ուզում դա դաթարել, թե աշխարհակողական տեկտոնիկ շարժումները աշխարհի, չգիտեմ, մի միաբևերից բազմաբևեր դառնալու процеսները։ Եվ իմ համարստի դա գիտեք ինչն է կարևորը, որ նախ Վարչապետը հստակ եկի քննարկում սկսենք այս հարցի շուրջ, ովև է ինչ որ, է, ինչ -որ է, վերձիքներ չի հրապարակել, հեսա նաև խոսում է մեր իշխանության բնույթի մասին, որը մենք թափանցիկ ենք եւ ուզում ենք ժողովրդի հետ երկխոսությամբ հասնել այդ ըհ իրավիճակին հասնել այս կամ այն իրավիճակին, որի վերջնական բանալին կամ բանաձը մենք այս բանի չունենք, մենք ուզում ենք երկխոսություն, այլ իթու նաև այսպեսի բանավեճերով, այլ իթու մայո նաև քննադատություն լսելով մեր ընդիմախոսների կողմից, իհարկե երբեմն մի քիչ անհասկանալի քննադատություն, որտեղ մենք արիշապետ ասում է, կա խնդիր, եկեք այդ խնդիրը լուծենք։ Որն է այսօրվա համանդրության խնդիրը։ Համանդրության մասին, խնդիրների մասին շատ է խոսվել, սկսած նրանից, որ դրա հինք ում <im> դրված որոշ թեզեր անկախության հռչակագիրը սոմանադրության պրեամբուլան կարծես թե որոշակի թակարդային իրավիճակ է ընստեցել մեր հանրապետության համար, որից մենք պետքա դուրս գանք, ես կարծում եմ, եւ այդ փոփոխությունները, որոնք հաճախ մեր կամքիցալ անկախ են տեղի ունենում, չպետք ահես բան անանել, մենք անտարբեր չպետք է անցնենք այդ փոփոխությունները կատարման, բայցքը մնանք նախքին իրավիճակին ասելով որ ոչինչ չի փոխվա, իրականում շատ բան է փոխվում եւ փոխվում է։ Եվ եկեք մենք էլ ამ անчин պետքա արձագանքենք այո, նաեւ նոր համանդրություն ունենալով։ Պարոն <N> Հնիասյան, ինչու չփոխել համանդրությունը կամ ինչու չընդունել նոր համանդրությունը։ Նախ թույլ տվեք արձագանքել Ձեր խոսքի սկզբում հկայակոճված մեջբերմանը եւ պարոն Թորոսյանի խոսքի սկզբի արտահայտած մտածումներին սոմնադրությունը մրցունակ դառնի Հայաստանը ավելի, հա, դա է հիմնական միտքը, բայց մենք արդեն լսում ենք բազմաբանումներ կամ որոշակի փակագծերի բացում, որ ի՞նչ մրցունակության մասին է խոսքը գնում։ Խոսքը գնում է ընդհանրապես ազգային արժեկային համակարգը վերանայելու մասին, այս գծբունքերի մասին, որոնք դրված են եղել Հայաստանի ներքան հանրապետության 1990 թվականի անկախության հռչակագրով վրջակված ազգային ըգծերի նպատակների եւ սկզբունքների վերանայման մասին պարոն Թորոսյանի խոսքը արդեն Ձեր հարցից հետո սա է, սա մասին այն, է։ Սա ոչ միայն մեր ժողովրդի եւ անդունելի, առավել եւս երբ մենք խոսում ենք այսօր հիմա ես բանցել ենք քպյական իշխանության ժամանակահատվածում մեր երկրին, մեր ժողովրդին, Բերաստանը պարտությունների մի ամբողջ ընթաց, եւ որը շարունակվում է, եւ որը չվերլուծելու, չհասկանալ սխալները, այլ կատարել հերթական գործողությունը ճշնամտական պետությունների ակնհայտ հարաբերակված ցուցումներին, ցանկություններին համապատասխան մեծնոր պարտությունների ու նոր, նոր կորուստների Ճանապարհ է բացում։ Արցանագրեմ եւս մի մեկ բան։ Տեսեք, խոսքը որպես ավելի բարձ ու հստակ լինի, հա։ Աշխարը չի փոխվել։ Աշխարը նույն աշխարն է։ Փոխվել են դերակատարները, փոխվել են մարտիկ, փոխվել են որոշակի միջավայրում դերակատարություն ունեցող ռեսուրսները։ Մեր ճշնամինները ինչպես որ եղել են, կան ու շարունակելու են լինել։ Ադրբեջանը, Թուրքիան, Պակիստանը եւ նրանց շրջանակերու ավարտեմ խոսքը, չէ՞։ Եվ նրանց թելադրանկով, ծցումներով աշխարհակաղակական այլ կենտրոններ։ Այո։ Դամթերոսյան, ըստ էության, այո, մեգադրանքային ստիպին է։ Այս դեմը ըստ էության այլ բանի մեջ չէ։ Կամնասեմ պետք է ցույց տամ, որ արձագանքի է կարծես։ Ասեմ, որ արձագանք։ Ասեմ, որ արձագանքի բանություն է։ Այստեղ խոսքը այլ բանի մեջ է։ Իսկ ընդհանրապես մեկ մեծ սխալները, այ այսօրվա իշխանությունը իր սխալները գիտակցում է, հասկացել է, հասկացել է, որ ինքն են գերել նայev այս վիճակին։ Պարոն Թովհասյան, մեռացանք առաջին, որ դուք թշնամուն օրակարգն եք ները, մեռացանք երկրորդ, որ ապազգային է, եւ երրորդ, արդյոք ընկալում եք, որ այս իրավիճակին հասցրել։ Պարոն Մինասյանը ըստեղության իր թեզերով նաև massamp հիմնավորած թե ինչու ամենս պետք է նոր սահմանադրություն եւ ես ուզում եմ որոշներին անդրադառնալ։ Տեսեք, սխալները իհարկե պետք է հասկանալ, պարոն Մինասյան, եւ բոլորի սխալները, չառանցնասնելով ցորцоղ իշխանությունների, նախկին իշխանությունների, դրանից առաջվա իշխանությունների կամ իշխանությունների չէ ընդհանրապես, այլ մեր հավաքական, այսպես կոչված, հանրույթին, որը որ այո, որոշակի մղումներով գործողություններ արա։ Ես բամը նայում այդքան էլ խորությամ չհասկանալով թե ապագայում դրան ինչ-որպեսի վտանգներ կարող են բերել հայոց պետականության համար։ Դուք խոսում եք ազգային իղձերի մասին։ Այո, իհարկե, ազգային իղձերի մասին եւ հղումներ կան եւ մենք շատ ենք խոսել, բայց մենք պետքա նայենք հասկանանք այդ ազգային իղձերի իրականալիության մակարդակը, հնարավորությունները եւ մեզ չխափենք կներեք ազգային իղձերով։ Շատ հաճախ ենք խոսում լեգիտիմության mass-ին, souverenության mass-ին, միջազգային ճանաչված մեր սահմանների mass-ին, այն հավակնությունների mass-ին, որ մենք կարող ենք ունենալ կամ չենք կարող ունենալ եւ պատմությունն է ցույց տվել, որ չենք կարող ունենալ եւ նաեւ ցույց է տվել Էդմերսի խալներից, որ նման հավակնություններ ունենալով հիմա չեմ ուզում էլ 100-ամյա օրինակներ բերեմ, բայց Երզրում նուզելով Կարսեն կործրը եւ այլն եւ այլն։ Ա ինչան ինչ վերաբերում է թշնամիներին եւ հավերժական։ Տեսեք, դուք հիմա մի հատ շատ վտանգավոր թեզ եք նորից մեջբերում, որը իհարկե ձեր քաղաքական, այսպես ասած, դե նայով ձեր ցուսակցության եւ ոչ մի անզնապես ձեր այդ քաղաքական գծերից մեկն է, որ, որ մենք հավերժական թշնամիներ պետք ունենք։ Ես ուզում եմ, որ մենք դուրս գանք այդ բանից, պարադիգմայից։ Այո, մենք այդպես տընց սիրելի կարողա չլինենք բոլորի կողմից, բայց հավերժական ճշնամիներ եւ հավերժական բարեկամներ չկան։ Մենք բեքեջյանը Թուրքիան, Ձեր համար բարեկամ են։ Ես ասացի, եթե նույնիսկ մենք սիրելի լի չլինենք, հավերժական ճշնամիներ եւ հավերժական բարեկամներ չկան։ Փորձը ցույց տվես, նայում եմ ուրոշ բարեկամակա երկներին։ Դրանք դուք կարող եք վերակոճել գոնե մեկ օրինակ, մեկ օրինակ։ Թุลտվակ առարկան որ Ձեր ֆայլերի շրջանակներում դուք հնարավորություն եք տալիս Հնարավորություն է բացում Բա, որևէ ճեւով այ... մեկ Ադրբեջանի եւ Թուրքիայի այսօրվա եւ ոչ միայն այսօրվա բոլոր ժամանակաշրջանը, բայց այսօրվա, քանի Բա, որ ձեր այսան... ես ուզում եմ հարցնեմ, որ ավելի հարցնական է ձեր հարցին, որ շանս կա որևէ ճեւով հրաժարվելու իրենց նկարտումներից։ Շանս կա թե չկա երկրորդ հարձա, բայց մենք պետքա գնանք ճշնամտությունը վերացնելու ցանապարհով։ Լսեք, դուք ինչ որ արում ասում եք, ես դուք ճշնամտությունը վերացնում եք, Մինասյան։ Դու գնում եք, ի՞նչ անեք։ Ախր մեկերի ու զրոների հաջորդականություն չէ սա, ամենա։ Դուք ինձ լավ գիտեք։ Ես շատ եմ լավ, ես ասում եմ, դուք կոնկրետ օրինակ բերեք։ Ես ասում եմ, որ այն ինչ որ դուք ասում եք, դա հավերժական ականա Հայաստանի Հանրապետության տակ։ Եթե որ դու ասում ես, որ հնարավոր չի Դուք ասում եք հնարավոր չի։ Ինչու էս դիսկուրսը չի ծավալվում իրենց հասարակությունների մեջ։ Հնարավոր է ծավալվում։ Ծավալվում է դուք տերյակը։ Որովհետև իրենց հասարակությունները այդքան էլ դեմոկրատական չի յարկի։ Դուք չենք, մենք ուրախ ենք, որ մեր մոտ այդ դիսկուրսըպես է ծավալվում։ Այն ասել հիմա ձեր ասածն այն է, որ մենք պետք է ներգրուցնենք, մենք պետք է հավարժանանք ճշնամու կոնցեպտով առաջ շարժվենք եւ հասկանանք, որ Ադրբեջանը երբեք չի։ Ոչ, ծավալվում է իր քաղաքացին։ Այնքերս թեզին թեիվր ճշնամեր ազգային կարող է փոխվել եթե մենք կամ Հայաստանի հարաբերություննա զիջենք եթե մենք գլուխ խոնարենք եթե մենք տարածքներ հանձնենք եթե մենք չենք հանձնում իհարկե Արցախային ցեղասպանության ցեղասպանության ընתարկվելու առիթով պատճառով եթե մենք եւ աջակցենք իրենց տեղը հանելու մեր հայրենակիցների այն ինչ որ այսօր ադրբեջանական թեզերով էլի ասում եք ո՞վ է աջակցել իրանց տեղը հանել արցախ հայությունը ո՞նց անգործությամբ եւ ձեր հայտարարություններով մեզնից շատ горծ էt ամեն ինչա թույլ չտալու ոչ մեկ չի արել ես էն որ էն որ ցեղասպանության կարողա մենք ենք այդ մասնակցությունը ինտերակտիվ ավտոմատների բանիտակ հասել դուրս բարո դուրս եւ էն որ արցախ հայությունը ցեղասպանության ներդրվել դա փաստ է չէ այո հաստ ընդունում եք այդ հաստնումը հարց եմ ուզում հրապարակային տալ ձեզ տվեք ինչու է ամսի սեպտեմբերի 19-ին 20-ին նիկոլ Փաշինյանը հրաժարականավ ասում որ արցախա հայությանը ժողովրդին չի սպառնում ը վտանգ։ Գիտեմ, թե դիտցի պատասխանամ։ Գիտեմ, որ հանգարց վերջ չկենան գան, հետո մնան ապրեն իրաց պատմական հայրենիքում, որը որը որ որ մենք ուզում, չէ, որ որ հնարավորության դեպքում եկौ՝ մենք չդրթենք, բա հիմա մի ոպե կոտորվեն թե չկոտորվեն, գան թե չգան, մենք կողնորոշվենք։ Ես ուզում եմ հասկանալ Հայաստանը ունի հանձնառություն, Հայաստանը ունի հանձնառություն անվտանգության, <Nin Say> այո, իր իր հայրենակիցների պաշտպանության ուղղությամբ, բայց նաև Հայաստանը ունի հզնարություն, չունենա տարածքային բաժների հարևաններից եւ Հայաստանի հանրապետության տարածքում պաշտպանել իր հայրենակիցներին։ Հայաստանի հանրապետությունը Եթե դուք ասում եք տարածքային պահանջներ Եվ մեր ազգային իղձ հարևաններից, դուք որը Հայաստանը համարում եք տարածքային պահանջ Մենք հայցը դա չենք համարում տարածքային բան։ Դուք ի՞նչ ոնց որ համարում տարածքային։ Չէ, մենք շատ հստակ ասում ենք, Հայաստանը համարում ենք տարածքային բան։ Արամցյան Հայաստանը հայ ժողովրդի ազգային իրավունքների իրականացման, այո, ազգային իղձերի մասը։ Որը կարող է լինել։ Մեր համանացդրությունը վերջակայելու խորշակագիրը խողում ունի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միավորման մասին եւ Արամցյան Հայաստանի մասին։ Հիմա Հայաստանը տարածքային պահանջներ ունի իր երկու հարավաններից այս փաստաթղթով։ Հայաստանը Հայաստանը ունի։ Հայաստանը ունի հ կարտահայտված դիրքորոշում մինչև կփյական իշխանությունը մեր սկզբական իշխանության նման դիրքորոշում Փաշինյանի թե պաշտոնական հայտարարությունների եւ թե նաեւ այն փաստաթղթերի որոնք ընդունված են Անգրերսան մասում Հայաստանը տարածքային պահանջներ չունի։ Դուք Ձեր քաղաքականությունը ի՞նչ է, կարծում։ Հայաստան տարածքային պահանջներ ունի իր հարևաններից։ Հայաստանը մշտապես արտահայտել է եւ եղել է նորիցը մաս ու միջև քաղաքական իշխանությունը։ Իր ազգային իղձերի ձգտող պետություն է չունի, որը որը կարող է արտահայտվել տվյալ դեպքում։ Լեռնային Ղարաբաղի պարագայում, Լեռնային Ղարաբաղի պարագայում, Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշման իրավունքի պաշտպանության տեսակետից որպես անկախ պետություն եւ հետագայում երբ որ այդ պետությունը կորոշեր ժողովուրդը կորոշեր որ ինքը Հայաստանի միանալու խնդիրը լուծում է ունցոր. ոչ չի որոշել որ որոշածուներ Արցախին Արցախի Արցախի անկախության հռչակում եք որ հիմա մի հատ բանի մեջ եք մտཔ་ Պարոն Թորոսյան ես խոսում եմ անկախության հռչակվեն տեսեք դուք ինչ եք ասում անկախության հռչակվեն լեռնային Ղարաբաղի ժողովրդի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի արտահայտման ձևն է։ Չէ՞, եղել է անկախ լինելու։ Անկախ լինելու։ Բայց եղել է, որը նաև դի ճանաչվի միջազգային մակարդակով։ Եվ ճանաչվելու է։ Ինչի՞ չի։ Այո, ես ճանաչվելու է, չի ճանաչում։ Կամ կամ Արնվազը ժողովուրդը ինքը կորոշեր իր հետագա 25 տարի ինչի՞ չի ճանաչում παռում։ Կարող է 50 տարում էլ չստասվեր։ Բայց այդ բայցարը կանգնեց 50 տարի հետո։ Եթե 30, եթե 30 տարի կար, մինչեվ ձեր իշխանության գալը, ինչու է կասկածում մինչեվ մեր իշխանության գալը պատառը դուք եք։ Չէ, պատառը մենք չենք, պատառը այն ազգային իղձերի ոչ այդքան մեծ համարձ առնտու ձևակերպումներն էին, որոնք մենք ուզում ենք եղել է քակ Անտամ։ Ի՞նչ կապ ունի այն ժամը։ Հիմա ասე, չէ, չէ, հիմա ասես կուսակցական չէ։ Չէ, հիմա ասեմ, ի՞նչ կապ ունի։ Եվ երկրորդը։ Դուք ես նաև արմատապես պաշտպանում եք այն տեսակետը, որը առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը որպես այս հրճակագրի նաև ակունքներում կանգնած։ Ձեր ձևակերպումով հիմնադիր, որպես նախագահ, եթե ճանաչանովը։ Իսկ կարևորագույն չէ, սա ձեռնավորման հարց չէ, ինչ որ առաջնորդության հարց է, համոզունքի հարց է։ Դու փոխել ես հիմա խունքները դու դուք հիմա մի բան եք ասում որ ելի կրկին մեզ տանում այդ հակարտի մեջ Մարդիկ փոխում են իրंचं համոզմունքներ եւ տեսակետներ՝ ակհված իրավիճակից, ակհված իր դարձություններից եւ ռետրոսպեկտիվ նայելով բոլորն են փոխել, դուք ելեք փոխել ձեր տարբեր համոզմունքները։ Ինչ համոզմունք։ Ազգային իղձի նկատմամբ ձեր համոզմունքը փոխել եք։ Ես երբեք նման ազգային իղձ անznապես չեմ ունեցել ու երբեք չեմ համարում, որ մենք պետք է արևմտյան Հայաստանը օրինակ հետ բերենք, կամ էլ արաշքային պառաժներ ունենանք Ադրբեջանից։ Երբեք։ Ես համարում եմ, որ արևմտյան Հայաստանը որևէ մեր հայրենիքի մեր հայության անбаժանելի անկախելի մաս, այո, պետք է միёр բառ անիասանա։ Պետք է միёр դա հետ վերվի, բայց ովը է քայտակ Թուրքիայի դեմ բանոմ, այսինքն հիմա դուք արճակատում եք, արճակատում եք ստեղծում։ Դուք ինչու եք Թուրքիայի դեմ։ Դուք ինչի եք Թուրքիայի ճանաչում, որpes այսօր բռնազավթված տարածքներով պետություն, ի՞նչ բռնազավթված տարածք։ Հայաստանի տարածքների բռնազավթումը ո՞վ է Աղա, ճանաչում Դուք, դուք այհենց հիմա ճանաչում եք։, եք Ասում եք պահանջը ներկայացնում Թուրքիային։ Դուք եք պահանջը ըըսում։ Ոյո, ես ընդամենը իմ իրավունքի տերն եմ։ Իմ ժողովրդի իրավունքի տերն եմ։ Պարոն, դուք սկզբունք այդ տարածքների ճանաչումը։ Ձերապուպը որտեղից է։ Էրզրումից։ Էրզրումից։ Եվ Հרץ առաջացել է Ձերმო Ձերապը ի՞նչ գործունեություն է ծերում։ Բայց իրապա պատմական հայրենիքն է աղել որոշելա թե դուրսագրական հայրենիքներ իր հայրենիքը չի եղել։ Հայրենիքն է աղել։ Քո հայրենիքի չի կապը։ Դեմ հոսքը գնում է Հայաստանից ու տեղա։ Մենք ունենք միջազգային, մենք այն ժամանակ պետություն չենք ունեցա, որ իմ ապաերը ապրել են Երզրումում 1828 թվականներից առաջ։ Մի րոպե։ Մենք ունե ունենք մա միջազգային օրին ճանաչված պետություն։ Եվ մենք երբեք Երբ եք որևէ բaragayum, չպետքա ստորադասենք մեր այս ձերբերումը, որին պապերի հայերեն դասում։ Ոչ, դուք եք ստորադասում։ Ոչ, դուք սպետությունը չեք համարում նպատակ, դուք համարում եք միջոց, ինչ որ իղձերի հասնելու համար, որոնք իր գործերի պետությունը, պետությունը միջոց է, պետությունը եւ միջազգային նպատակների եւ իր զինի նպատակների համար։ Դե մասնագիտական թեկնածու, ազգանց դաշտում երբ եք պետություն ունեն։ Ինչի՞ է հեղել նպատակ։ Պետությունը ղեկել է միջոցը, պետությունը եւ միջոցը նպատակն իրականացնելու անունը։ Պետությունը եւ միջոցը եւ նպատակ։ Եվ ազգեկ կան, որ պետություն ունեն եւ իրենց համար նպատակ ա պետությունն է։ Մենք հիմա պետություն ունենք։ Ճիշտ է։ Մենք դուրդասում ենք այդ նպատակի միջոցը, այո, այդ ազգերի համար նպատակի։ Որ դնենք այդ ազգերի համար միջանկյալ նպատակը պետությունը ստեղծելը, որպեսզի պետությունը վերջնական նպատակա։ Որպես իրենց անվտանգ ապրելու իրավունքը երաշխավորվի բայց դուք իրանց միջազգային օրենք ճանաչված սահմաններում եւ ոչ թե ամորֆ սահմաններում այս միջազգային միջազգային օրենք ճանաչված սահմանարտային արտահայտությունն է լարեստական ելարեստական միջազգային իրավունքի հիմնարար լայրից է ասում ตุրքիի միջազգային ճանաչված սահմանազվածը ո՞ն է Հիմա մենք ֆիքս ենք Մակի անդամ դառնալուց Թուրքիայի սահման։ Իսկա այդտենց բան։ Չի եղել այդտենց բան։ Մակը երբեք չի ճանաչել որևէ պետության սահման եւ այներ կան ըստ ծս։ Ոչ թե սահմաներ չկան, դուք հիմա ареստական քես թեզ եք ասում։ Դուք հիմա կես թեզ եք ասում։ Դուք ասում Դուք ասում եք, դուք ասում եք Մակը ճանաչել է Թուրքիայի սահմանը։ Ես այդ դիտի բան կա, որ պետությունները դառնում են մականթ համ եւ միջազգային իրավունքի սուբյեկտ իրենց սահմաններով ոչ թե ամորֆ սահմաններում իրաց ունեցած սահմաններ մենք ճանաչել ենք նախին սովետական սոցիալիստական հանրապետության վարչական սահմաններով որպես պետություն ամբողջ աշխարհը մեծ է այդպես ճանաչել մենք դրանով անկախացել ենք ալմալթի հర్చակագրից եւ դարձել ենք ամբողջ Պարոն Թուրոսյան ալմալթի հర్చակագիր հակարտի հర్చակագիր այո Բառացիորեն կհիշեք այդ արտահայտությունը, թե ինչ են դերված։ Խոսում են սահմանները։ Դուք ի՞նչ կա այդպես։ Վարչական սահմաններ։ Դե գրված է արքա սահմաններ։ Եվ երկրների համար Արքա սահմաններ արտահայտությունը իրենց կողմից պաշտոնապես բավերացման պահի ցասա։ Դուք էս ամնի չի ասելու մտավորապես պատերազմ ենք հայտարարում ել բոլոր հարևաններին հաստանում է։ Չէ, ես ցտես մտածի որտեղ միջազգային իրավունքը դੱਸի։ Միջազգային Վրաստանի հետ սահման ունենք, թե՞ չէ։ Վրաստանի հետ սահման, Վրաստանի հետ դրա համար է հագիստ եւ բարեգամական պայմաններում գնում է ըջգրտում որտեվ վրացիների վրացիների հետ կար 100 տարի դա ճիշտ է վերադառնանք ներառում ես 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 միտքը ասեմ շատ կարևոր է հիմա վերադառնանք ներառումը համարտի հրչակագիրը պարոն Թորոսյան Ադրբեջանի համար ուժի մեջ է մտել 1993 թվականի սեպտեմբերից այդ պահի դրությամբ ոչ արցախը առավել եւս որովե անկլավ չէ կարող դիտարկվել հասկանուկ նույնիսկ այս թեզը ես Պարզեցված թեզը, այսօր ներկայացնում եք որպե՞ս սปառնալիկ Հայաստանի հանը։ Բա դուք ինչն եք ներկայացնում։ Ներկայացնում եք որ սահմաններ չկան, ի՞նչ։ Սահմաններ կան։ Չէ, չկան։ Դու մի քանի ասում ես, սահմաններ կան։ Ասում եք Թուրքիան է սահմանը ունի։ Ոչ, սահմաններ կան։ Թուրքիայի հետ գույություն ունեցող փաստացի սահմանը, երբ որ դու ասում ես, այս սահմանը այսօր այդ գիծն է, հա, բայց դա դու չես ճանաչել։ Երբեք Հայաստանի որևէ իշխանություն Չի ճանաչել որպես պետական սահման չճանաչել սահման նշանակում։ Պարոն Հասան, ես իմացիշտ եմ հասկանում, որ ներկայացում բանը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր տեսակետն է որ անտախտյան իր սահմաններ չի ճանաչում։ Որ անկախության հրճակագրով անկախության հրճակագրին հղում անելով մեր սահմանադրությամբ մենք տարածքային պահանջներ է ստացվում է ներկայացնում ենք մեր հարավաներին եւ լեգիտիմացնում ենք այսպեսով Ադրբեջանի ռևանշիստական այս հայաստանի ռևանշիի մասին այսպես է հայաստանը։ Այո, Ադրբեջանը միշտ ասել է, չ այդը մենք նաեւ ենք ցածում ենք որ դրանով փորձում ենք չեզոքացնել մեր նկատմամբ մեղադրանքները ես ճիշտ եմ հաստատել եք մամանի դիտիներ ունենք միմյանց նկատմամբ օրենսդրական մակարդակներում համաներդրություն Երևանի եւ այդ այդ ամենը չի երբ ասվելա դրա մասին մտահոգությունների մասին այնպես չէ որ մենակ իրականացրու։ Օրինակ վերել իրանց ինչ եք փոխանցել օրինակ ես չեմ փոխանցողը։ Չէ նկատեմ որպես իշխանություն ասենք օրինակ մարհամաս դիրեկտորս էլ իրանց համաներդրություն շատ մարհամասներին տեղյակ չէ մեր գործընկերները կար երկրորդը, երկրորդը տեսեք, նույնիս վերանալով բանից էլի, այսինքն էս պահին կոնկրետ ձևակերպումներից մենք պետք է մի բան որոշենք մեր համար։ Երբ որ էդ որոշենք, էդ ձևակերպումները ճիշտ կտանք, նոր համանդրություն կլնի համընդհանուր։ Մենք Հայաստանի հանրապետությունն ենք, համarum մեր հայրենիքը, եւ մենք ուզում ենք էս պետությունը կայանա եւ ուժեղանա հնարավորինս բոլոր լեգիտիմ հիմքերով, թե մենք այն ու ամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը համարում ենք չամուսումս բարօր հատակոց է։ Բայց սենսացիա ասում եմ միջին ազգային յիղների համար։ աստայում, Դա միջին դաման դա դրամա է ստացվում, որ մենք պատրաստ ենք այդ մանրադրամը սփռել, որպիսի մեր պոտենցիալ ազգային յիղներին հասնեն, որոնք իմ խորին համոզմամբ եւ ես կարծում եմ մեր շատ համակարգացածների համոզմամբ, ան իրագործելի են եւ ըստ էության տանում են Հայաստանի հարաբերություններ ոչնչացման։ Ինչո՞ւ պետք է զոհաբերում ազգային անիրագործելի յիղների համար։ Այդ հարցի պատասխանը ազ պիտի ստանանք եւ որը կարող հանրակվեյով իդեպ ստաց թեզը թե մենք դիտարկում ենք Հայաստանի հանրապետությունը մանրադրամ։ Չէ, դուք ասացիք միջոց ազատության, ցանկացած ժամանակ։ Ցանկացած ժամանակ պետությունը միջոց է քո ազգային իղձերի իրականացման համար։ Պետությունը կարող է իր կառավարման ձևը տարբեր ժամանակահատվածում փոխի։ Կարող է տարբեր ժամանակահատվածում լինի ունիտար կամ դաշնակցային, բայց նպատակը քո երբեք չփոխես քո ազգային իղձերի Ձգտումը չփոխես։ Դու ընդամենը դա որպես ընթացիկ միջոց ես օգտագործում։ Բայց Հայաստանի այսօրվա առնվազն տարածքը անձեռնմխելի պետք է լինի։ Ո՞վ է ասում, որ մենք այդ առումով կասկածի տակ ենք դնում։ Ո՞վ է ասում։ Նման բան, նման պնդում եք դուք ասել։ Պանդումովջե երբոր դու ասում ես երբոր դու տարածքային պահանջ ես ներկայացնում բարի արարողներ ես դետում այլ երկրների տարածքների նկատմամբ դու ավտոմատ կասկածի տակ ես դնում քո տարածքը ավտոմատ պարոն Պարոն Թովոսյան նույնը կլիներ հակառակը եթե մենք նկատմամբ նեխոցում բարս համար բայց դա ոչ միայն աբսուրդ չէ աբսուրդ քեզ աբսուրդ քեզ դա բարձ բունի մասով տեսեք դա նույնն է դու ասում ես դա նույնն է տեսեք կոնկրետ օրինակներ Ես քո վրա կհարցակվեմ գործառույթով բտարածքները դա նույնն է դա նույնն է պետք է այտեն սուսփուս նստի սպասիվ ի՞նչ է դու դանում իսկ ովով է ճանաչվել որ միջազգային իրավական լեգիտիմ փաստաթղթով է ճանաչվել հայաստանի սահմանները ադրբեջանի հետ կամ ตุրքիայի հետ Որ միас միас միջազգային Դոնիանասյան, այդ նոսքով ես ի լավա բան չեմ չեմ հասկանում այդ ամեն ինչը։ Սովորական ՀՀ քաղաքացի եմ, այս ճիշտ եմ հասկանում, որ դուք ասում եք, որ Հայաստանի հանրապետությունը սահմաններ չունի։ Քանի որ Հայաստանի հանրապետությունը ունի տարածք։ Այդ տարածքի վրա իր ինքնիշխանությունը պետք է առացնելու կարիք չա փորեն։ Իր իրականացման առումով Երբեք քاسկածիտակ չի դրվել։ Դուք եք միա դրել եք։ Լավ, այթե Հայաստանի հանրապետությունը ունի տարածք, ուրեմն ունի նաև սահմաններ մեկը, առեկը առանց մյուսից չլինում։ Ունի տարածքը ճարտարապետից, չէ, միրոպա, միրոպա։ Եթե Հայաստանը ապրի, որի անունը օրինակ Իրանի հետ կապված է, դու մաթեմատիկայից վստահayım շատ լավ եք, երկրաչափությունից այո։ Հա, ես էլ watch-եի դպրոցում։ Այո, այո։ Եթե ինչ-որ տարածք Խարաքուսի մետրոյով, կիլոմետրով, չգիտեմ, սանտիմետրով կա, ապա ինքը պետք է ունենա հստակ սահմաններ։ Կլինի դա, բան, երկրաչափական որևէ բան, օբյեկտ, երկչափ, նույնպես դա ոչ <imus> <imus> երկրաչափ <imus> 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 Եվ հետևաբար, եթե Հայաստանի Հանրապետությունը ունի տարածք, ունի նաև սահմաններ, ուրիշ բան, որ կարող է սահմանը գետնի վրա գծաշի և մենք պետք է զբաղվենք դա գծելով։ Լավ։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմանները, Հայաստանի սոցիալիստական խորթային Հանրապետության սահմաններն են։ Եվ կներեք, առնվազն այդ սահմաններն են, դուք հաշվարակից ինչո՞ն նշանակում առնվազն բառամինասան ավելի։ Շատ պարզ, օրինակ հիմա դուք Ինչո՞ն է Տիգրանաշենը համարում եք Հայաստան։ Հիմա մեր տունը մեկ աձրբեջանի։ Հիմա ին տունն է, ին տունն է, թե Արնվազն ին տունն է։ Արնվազն ձեր տունն է։ Այսինքն որ Հարեվանի տունն է, այ ին տունն է։ Ձեր ընտանիքի անդամների տունն է, Հարեվանի տունն է, այ ին տունն է։ Ձեր ընտանիքի անդամների տունն է, ին տունն է, թե չէ։ Չէ, ի՞նչ է նշանակում Հարեվանի տունն։ Ես առանձինները կա։ Եթե եթե դուք, եթե Հարեվանի տունը լինեի, 50 դուք այդ տան նկատմամբ ի՞նչ հ տարածքի մի մասում է կառուցված։ Հա, օքեյ։ Դա չէվա, բան, ես ասում եմ, ես ասում եմ, որ եթե կառուցված չի։ Հիմա ես կոնկրետ հարց եմ տալիս։ Եվ եթե ո՞վ է, եթե կա իմ հողամասը 500 քառակուսի մետր է, ապա ինքը ունի հզտակ սարքաններ եւ 500 քառակուսի մետր։ Ես ուրախ չեմ հաշկանում ձեր հացադրման նայություն։ Դուք ուզում եք ասել, Հայաստանը 9800 կիլոմետր է, թե՞ չէ։ Հայաստանը 29800 կառակուսի կիլոմետր է եւ ունի հստակ սահմաններ։ Հայաստանը ճունմուտ, նկարտումներում իր հարևանների տարածքների նկատմամբ չպետքա ունենա եւ երկրորդը ազգային իղձերի մասին է այս խոսակցությունը, արդյոք այն ազգային իղձը, որ մենք ձևակերպել ենք դա մեր պետությունը ուժեղացնող, մեզ որպես ժողովուրդ հզորացնող, զարգացնող եւ ես աเรียալում ապրելու հնարավորություն տվող ճիշտ ազգային իղձա, թե այնուամեններով այդ ազգային իղձի մեջ ական կա, ականներ։ Եթե որոնք տասկացի տակ են դնելու հենց այդ պետության գոյությունը ինչ որ տարիներ հետո։ Բարոյն Տեսան, եթե դուք հիմա բանավեճի դրամասի Այհենց հիմա ձևակերպեք ծель պատկերացած ազգային իղձ, ես կարամ հագից ծեր։ Հիմա իմ համար պատկերացումը կարծում եմ ընկալելի է ձեր տեսակետից։ Իմ ազգային իղձը հայ Ես երկու այսօրվա գործող ճամանը։ Երկու երկու շեշտադրում։ Սովետական Հայաստանի երբ որ դուք վկայակոչում եք, վկայակոչեք կոնե այն ժամանակահատվածում, երբ որ Սովետական հայտարարվեց Հայաստանը, վերացավ անկախությունը եւ Հայաստանը անցալվում է այդ տարածքով։ Ազգերի լիգայում Հայաստանը ի՞նչ տարածքով է ներկայացված եղել։ Ազգերի Ազգերի լիգան միջազգային սուբյեկտ էր։ Ազգային Ազգերի լիգան միջազգային սուբյեկտ Հայաստանի հանրապետությունը այսօրվա горцог հանրապետությունը։ Ազգերի լիգայից ուղիղ կապ Շատ լավ այսօրվա գորцог հանրապետությունը։ Մենք անկախացել ենք։ Ինչ։ Սովետական միությունից։ Աբրիլ Վարդանահամ սահմաններով Սովետական միությունում եղած։ Երբ որ դուք ասում եք՝ «մեր վարչական սահմաններով սովետական միությունը ցեղած», դա ոչ մի հիշում ենք, չէ՞։ Դա ցեղակերտած չէ, մի՛ օբա։ Սովետական միությունը խորթային հանրապետությունների միություն էր, ճիշտ է, որոնք իրար կողքեին ուներ միաչափ։ Բայց այստեղ մենք ցույց ենք սահմաններ նորմալ չի, որ Ադրբեջանն էլ ամեն օր արևմտյան Զանգեզուրը ասում, իրենք էլ մեզնից ուզում են։ Դերուկ պատին է տալիս։ Մենք մենք, տեսեք, դա իրենք պիտի տարածքային պահանջ չունենան, չէ՞, հայ։ Ճիշտ է, Ադրբեջան սահման հաստված արտահայտություն, փաստացի սահման եւ պայմանագրով ամրագրված սահման։ Փաստացի սահմանը մեր եղել է Հայաստանի փաստացի սահմանը Ադրբեջանի հետ, ոչ թե այս հանձնումները, ոչ թե զորքերի հետ քաշան, եղել են շիշտական գծերը, հիմա արտահայտ սահմանազատն են դա ընդդացնում։ Մենք չենք հանձնում, պատերազմը աղել, պարտվել ենք։ Ոչ թե ես դրա մասին չեմ ասում, նոեմբերի 9-ից հետո Եվ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբողջից է ասել որ Զորքերի հետ կաշման հրամանը ես եմ տվել ես նորից եմ կրկնում դա եղել է պատերազմ Զանգեզունի հարձակում պատերազմի արցունքի մեջ բարձրացում Ա ինչ արցունք ես ասում նոյեմբերի մեջ հետո դուք ասում եք պատերազմի արցունք Այո, պատերազմի արցունք Այսինքն հիմա ինչ զիջեք ասեք պատերազմի արցունք մենք չենք զիջի ոչ մի բան եղել է անհավասար պայքար պատերազմ այո Որի շուրնոքի ով է զիջել Զիջեեք թե չզիջեք իբրե դուք չեք զիջել ողարմ Բան, ի՞նչ։ Երկու երկրների սահմանի հատող ճանապարհ, որը Էսպանիա չի օգտագործել։ Եթե կլինի, կլինի դեմարկացիա, դելիմիտացիա, այդ մասում ճշգրտումներ նորից կօգտագործենք։ Ինչու՞ էք դուք այդ առանցը նորից բերում, չէ՞։ Եթե դրանք, եթե, եթե ես շատ բան եմ հասկանին ընդդեմություն ձեզ, լսեք, լսեք, լսեք։ Եթե չի եղել ճշգրտում։ Ինչու՞ էք ճանապարհը հանձնում Ադրբեջանին։ Մենք ճանապարհը ենք հանձնել։ Ադրբեջանի։ Այո, եղել է, եղել է։ Դուք եք հրահանգտվել այդ դիսկերից դուրս գալ։ Պարմինասան։ Այդ է, այո, ադրբեջանական։ Քաշինյանը, հիմա դուք եկել եք Ինչ հակադրվում է հայ-ադրբեջանական կոնֆլիկտի տարբեր փուլերում տարբեր բաներ թույլ չտալու համար որոշումներ են կայացվա։ Պես պատասխանում ձեզ։ Չէ, չի կարելի այդպես պատասխանել, որտեղ դուք դուք եք։ Բայց դուք եք վկայակոչում եք, ասում եք դուք եք։ Հայաստան-Ադրբեջան սահման։ Հա։ Հետո այդ սահմանի վրա ասում եք ճշգրտում է տեղ ունեցել դրա համար սենս բանը։ Չէ, տեղի չի ունեցա հենց այդ դրա համար։ Դրա վերաբերմամբ դուքի՞ հանձնում է որովքե՞վ է ճանապարհը հատում այդ սահմանը, չենք հանձնել, պրոստո մենք կանգնել ենք մեր սահմանի վրա, բարոյական։ Այսինքն դուք ճանաչում եք Ադրբեջանի հետ միասին, որ մեր սահմանը այդ ճանապարհից 20 մետր էսկոմ է։ Ոնից չենք ճանաչում, այո՞։ Այմ առթիվ որ չեն ճանաչում, չես եք դեկարմի։ Ես ասում եմ, մենք չի որ։ Մեյան մենք չենք ճանաչում։ Ճանաչումը ամբողջ աշխարհը, որ Հայաստանի սովետական աշխարհի տալիստական։ Վկայեք։ Հայաստանի, Վտայակոչեք, որովեի։ Հայաստանը եւ Ադրբեջանը դարել են միջազգային իրավունքի սուբյեկտ՝ իրանց նախկին սովետական համաներով։ Դե որ ասում եք, կարող եք վտայակոչել որովեի կոնկրետ պետություն, որ ասում են որ Հայաստանի իրան մեր երկողմ հ Պանտորես։ Սա դի անպայման մեջը գրեին որ շուրջնոց։ Եկեք վերադառնանք մեր բանավեճի թեմային։ Ռուսաստանը ճանաչում։ Պանտորես։ Պանտորեսը ներողություն։ Սուր հարցը հինօր կա ճանաչում։ Այո, այս վերանոցն ասա ճանա որ ճանաչումն է։ Փորձ արդենք համանդրության հնարավոր փոփոխություններին։ Այն հայացակարգը, որը մշակվելու է, մշակվել է, այսինքն կհամանդրության փոփոխությունների համար, այստեղ նույնպես նշվում է, որ համանդրության հաջախակի փոփոխությունները իսկ Հայաստանում առնվազն 10 տարին մեքս համանդրությունը փոխվում չհաշված 2020 թվականի ազգային ժողովի փոփոխությունը։ Չէ՞ք կարծում, որ սա ոչ թե հա Սա ոչ թե կամրափնդի։ Այլ հակառակը մարդկանց մոտ անվստահություն կառաջացնի մայփաստաթղթի նկատմամբ։ Այդեն որ ընդհանրապես օրենսդրությունը, այդ թվում նաև մայր օրենքը հնարավոր էս կանխատեսելի պետքալնի նարունից լայն հորիզոնով, այդ իմ համար աներբայ է, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է վերլուծությունները ընդհարկենք տարբեր օրենքների, տարբեր հոդվածներ իրանց իրավակիրար պրակտիկայով եւ այդ մեր ասա շրջանակներում թե ինչ Մարտահարավերները կարող են լուծել եւ անդրադառնալ դրանց փոփոխություններին, որը էլի մեր համանդրությամբ կամ կառավարի ազգային ժողովը, ինչպես ձեր մատնանշած հոդվածներ, եթե չեմ սխալվում, մի հոդված են փոխել։ Համանդրական դատարանի վերաբերյալ։ Ա կամ հայ ժողովուրդը, Հայաստանի հանրապետության ընտրողները։ Ես էստեղ ոչ ունեմ։ Կլինի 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 նման ըմ մոմենտում, հա, այսպես ասած, կձևավորվի այդ մոմենտումը, կձ կդրվի հարակվեի, ընտրողները կորոշեն, ընդունում են թե չան ընդունում, բայց ընդհանուր առմամբ ես ելեմ կարծում, որ շատ հաճախ պետք չի կարելի փոխել եւ որեւեւ օրենք կամ իրավական կարգավորում, որը պիսի հորիզոնական հատەسելիություն հնարավորինս մեծ լինի։ Խնդրեմ։ Մի հարց, պարոն Տուրոսյան, այսինքն դուք ես մեծ նաեւ բանավեճի ընթացքում նաեւ դատեվի հարցի շրջանակներում պրեամբուլան վերանայելու Տնում, այդին, խնդիր եկ տնում այսինքն փոփոխելու խնդիր եկ տնում տեսնում առնվազն քննարկում այդ հարցը դուք ցանոթ եք չէ որ այն հայտնի թեզին որ պրեամբուլան փոփոխման ենթակա չէ ես գիտեմ որ համանդրության մեջ կահոդված որով առաջինը երկրորդը մեկ էլ հենց այդ արկելող փոփոխող հոդվածները փոփոխման ենթակա չան նաև նախաբանը որը ամրագրված է համանդրական դատարանի որոշմամբ Und yeah, vorum 21 թվականի համանդրական դատարանի որոշումն է։ Իրավաբանները ուրեմն դրան համապատասխան արձագանք կտան։ ես որոշի 15 90 որոշումն է։ Դե պետք է համանդրական բուդետների կարգ կպայմանավորվի։ Դե ֆորմին ասեմ, բացատրությունը ինչ էր, որ հենց դրա համար է նոր սահմանադրությունը խոշտ է փոփոխությունը։ Այսինքն այստեղ կոնցեպտուալ հարց հենց դա։ Փփոխ փփոխման ինտակաչի արտահայտությունը նշանակում է ոչ թե հոտվազների համարներ կամ իր տեղը այ բովանդակային փոփոխման ենթակա չարտարայեցությունն է եթե կա գույություն ունի հայաստանի ներկա հանրապետությունը որի ծնունդը ծննդյան փաստաթուղթը պատմական քաղաքական իրողությունները դրված են հիմքում եւ որով հայտարարվել է հայաստան անկախ եւ самонадիդը ընդունել է самонадրությունը սրանք փոփոխման ենթակա չեն նույնիսկ եթե իմա դու փոխես էլ դրանով չես վերացնում իր ծննդյան պահին եղած իրողությունները Ես եթե չեմ փանանում ամրաններ այս 2023-ին վարչապետը խոսում էր չորրորդ հանրապետության համարոգության մասին։ Այստեղ, այստեղ այստեղ արդեն արմատական հարցը։ Դա նշանակում է Հայաստանի ներկա հանրապետությունը КП-իական իշխանությունը պիտի դադարեցնի որ մինասան դա չի նշանակում համար բան մարչապետի խոսքը ուղիղ չի նշանակե օրինակ պետական ղարքի վերացում եւ նոր պետական ղարքի ստեղծում Հարաբերական գույքյան դատարձուն կամ առնվարն վերակազմավորում ոչ մի կերպ չի նշանակում նման բան եւ որ դուք կարող փոխեք որեւե պրեամբուլը ոնից եմ կրկնում Իրավական տեխնիկայի առումով դուք, եթե լավ այդպես իր, իրավաբան եք, մյուս իրավաբանները համապատասխան դերատարչությունները, որով այդ ընթացակարգերը պետք է անցնի, ཐողտան լուծումները։ Հարցը տեղաբարական է։ Մենք ի՞նչ տեսակի պայցություն ենք ուզում։ Եվ որնա մեր փաստացիտ էպես ստացած, մեր ազգային իգձերը որոնք են Հայաստանի Հանրապետությունը, մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է, թե մեր հայրենիքը օրինակ, չգիտեմ, Արևմտյան Հայաստանն է, որը հիմա Թուրքիայի կառու-տարածքումն է եւ այլն, եւ այլն։ Ինչ հակադրեք իրար հետ։ Չէ, պետք է հակադրենք, որտեւ իրանք ուղի հակադրության մեջ են, Պարմինաս։ Այսինքն, Հայաստան ուղի հակադրության մեջ է։ Որչ հայցյան հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է։ Որչ հայցյունը Հայաստանի Հանրապետության քաղաք Քաղաքացիական սահմանադիրը եւ սուվերենը հայաստանի առաջին պարլիմենտացիան շնորհակալ եմ ժամանակը վաղուց տրվել։ Ես եմ ես շատ ուղղակի մի վկայակոչ հետո եմ հետեւաբար այս բանավեճը եւ քննարկումը շատ կարեւոր է նման հարցերի պատասխաններ գտնելու համար։ Տեսեք, ես սահմանադրական դատարանի այդ որոշումը, որ հիշատակեց 31 թվականի իրավաբանները դրանք անդրադառնան ես պարոն չէ եկեք պարոն Տորոսյան ծիր հայ մինաս իրավական գուրու համարվող վահե գրիգորյանի մեջբերումը որ դու կարտավարուն པարմին ասան։ Ես քեի ինչի՞մ թուրքավոր։ Ես իրավական գուրու։ Չէ, դուք եք գուրու։ Բարի ասան, մենք հիմա խոսում ենք concept-ի եւ գաղափարների մասին։ Ո՞վ է իմաստն եմ ասում։ Մի քննարկումել կանենք, որտեղ իրավաբանները ամեն ինչը բացատրեն, շնորհակալ եմ ժամանակացու փառվելը։ Եթե ողեք ավարտեն, լավ, խոսքըս հիմա Շատ արագ խնդրեմ։ Այն ինչ, պարոն Թորոսյանը, որเบզի չկարդամ սա, այն ինչ, պարոն Թորոսյանը իմա ասեց, ես համարում եմ վիստը տանգավոր թ որովհետեւ դա նշանակում է Հայաստանի Հանրապետության ներկա հանրապետության փաստացի գույության դատարեցում եւ դրա եւ դրա թե ինչի վրա կլինի դրանից հետո կլինի ինչ որ մի նոր չորրորդ հանրապետության ստեղծումը որը ասին չի խոսքը բանին այսինքն չէ, այն թեզերն է որ դու ասում ես այդ թեզերը նշանակում է վերացնել ոչ իս ծննդյան պահին Հայաստանի ներկա հանրապետության իդավական քաղաքական պատմական փաստերը, որը աննարին են։ Ինչպես որ հնարավոր չի ներաստուն, չէ՞։ Օրինակ, Արսեն Թորոսյանը ծնվել է 1182 թվականի հունիսի 10-ին, հունիսի 21-ին։ Հունիսի 23-ին։ Հիմա եթե դուք ելնեք, հայտարարեք, որ ես ծնվել եմ քսա 84 թվականին դրանով չի փոխվում փաստը որ դուք ծնվել եք 88 թվականում 21-ի հետ այդուտ ըննալու որ մեծանա ինչա ուզում դառնալ ասենք որ էս անի չի կարող չէ դրանցial հանրագահ նոր կրթությունները մեզ քննարկում էին կարծոք պետք է հայաստանի նոր սահմանադրություն թե ոչ այս բանավեճները ձեզ կոգնեն նաև կողմնորոշվել ու ի վերջո իմանցեք եթե հարցը դրվի հանրակրթվեին որոշողը լինելու է հայաստանի հանրապետության քաղաքացի այս թեման շուրջ այսօր բանավեճում էին ազգային ժողովի հաստան խմբակցության քարտուղար Արծիկ Մինասյանը եւ ազգային ժողովի խաղաղացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը եւ Ստեփան Դանիելյանը հանդիպենք։ Պարոն Թորոսյանի մոտ ներկայացած